Ողջույն սիրելի ունկնդիրներ, առաջնագծում այսօր Բելգիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունն է, իսկ թե մենք ինչու ենք այստեղ, այդ մասին մեզ կպատմի դեսպանության դիվանագետ Թագուհին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Արմինե ջան, շնորհակալություն նախաձեռնության համար։ Մենք ենք շնորհակալ, խնդրեմ մի երկու խոսքով ներկայացրեք, թե ինչ է նախապատրաստվում եւ ինչ միջոցառում է տեղի ունենալու, որտեղ, երբ եւ այլն։ Ժորժ Բրուգմանի հրապարակում հունիսի 1-ին ժամը 10-ից մինչև երեկոյան 8-ը լինելու է հայկական տոնավաճառ, որը ուղեկցվելու է հայկական պարերով եւ երգով։ Ներկայացված են լինելու շուրջ 15 տաղավարներ։ 15 տաղավարները ցուցադրելու են ամբողջ հայկական ոգին, սկսած խոհանոցից մինչև արծաթագործություն, մինչև արվեստի գործեր եւ իհարկե այդ ամենը ամբողջացնելու համար մեզ հետ են լինելու նաեւ մեր միջազգային գործընկերները։ Շատ լավ, շնորհակալություն Թագուհի, եթե ես չեմ սխալվում, Բրուգմանի հրապարակը գտնվում է XL համայնքում։ Ինչու է հենց XL համայնքը ընտրվել, եթե կարող եք դա ասել, եւ նաեւ արդյոք նախատեսում եք նմանատիպ միջոցառում կազմակերպել նաեւ այլ համայնքներում կամ միգուցե նաեւ այլ քաղաքներում բելգիական։ Բելգիայի համար շատ հետաքրքիր հարց է, ինչու հենց XL-ը, որտեղ գիտեք, որ հայերը, երբ որ եկել են եւ սկսել են բնակվել Բելգիայում, մեծ մասը ինչպես նաեւ ցեղասպանության հուշակոթողը, խաչքարը, ինչպես նաեւ Բելգիայում է գտնվում հայոց ցեղասպանության նվիրված 100-ամյակին նվիրված խաչքարը, եւ հենց դա է պատճառը, որ մենք հայկական ոգի ունեցող այդ հատվածն ենք ընտրել, որպեսզի նաեւ կարողանանք մեր այստեղի հայ համայնքին եւս ավելի հեշտ եւ արագ ներգրավենք մեր աշխատանքներին։ Շատ շնորհակալություն, իսկ հայկական համայնքը հենց ինչքանով է մասնակցում միջոցառմանը, ինչ դեր ունի հայկական համայնքը այս միջոցառման տոնավաճառի կազմակերպման հարցում։ Հենց տոնավաճառի 15 տաղավարները եւ այն մարդիկ, ովքեր որ ելույթով են հանդես գալու, արդեն իսկ մեր համայնքից են եւ ունեն ինչպես ուղիղ ներգրավվածություն, այնպես էլ անուղղակի հնարավոր բոլոր միջոցներով, սոցիալական հարթակներով, հնարավոր բոլոր կազմակերպությունների միջոցով մենք տեղեկացրել ենք մեր հայ համայնքին, ինչպես նաև մեր միջազգային գործընկերներին, Եվրոպական միության բոլոր կառույցների գործընկերներին, որ տեղի է ունենալու նման միջոցառում, բոլորը մեծ ուրախությամբ ընդունել են առաջարկը եւ հրավերը եւ նույնիսկ շատերը նախաձեռնությամբ են հանդես եկել, որ իրենք եւս մասնակցեն, բայց գիտեք, որ Ժորժ Բրուգմանի հրապարակը այդքան էլ մեծ չէ եւ մենք արդեն իսկ նախաձեռնել ենք մյուս տարի կազմակերպել ավելի մեծ տոնավաճառ, ավելի մեծ ներգրավվածությամբ, ինչը կարծում եմ, որ կկարողանանք կազմակերպել վստահաբար։ Այսինքն հաջորդ տարվա միջոցառման համար արդեն ուրիշ տեղ կընտրվի, միգուցե ուրիշ համայնք, ուրիշ հրապարակ, ավելի մեծ։ Ավելի մեծ հրապարակ կընտրվի, քանի որ դեռևս չի կայացել միջոցառումը, բայց մենք ունենք շատ նախաձեռնություններով լի նամակներ, չգիտեմ, զանգեր, ինչպես մեր համայնքից, այնպես էլ միջազգային գործընկերներից, ովքեր որ ուզում են իրենց ներդրում ունենալ միջոցառման կայացման գործում եւ արդեն իսկ որոշում են կայացրել, որ մյուս տարի ավելի մեծն են կազմակերպելու։ Հուսով եմ, որ դուք ձեր աչքով եւս կտեսնեք ինչքան լի է լինելու հրապարակը եւ ինչքան տարբեր կառույցներից են ներգրավված լինելու։ Հուսանք իհարկե, որ նաեւ եղանակը կլինի մեզ հետ։ Հուսանք, շատ։ Իսկ Թագուհի այս միջոցառումը կազմակերպելու հարցում կան արդյոք համայնքային կազմակերպություններ, որոնց հետ համագործակցում եք։ Անպայման առաջին տեղում պետք է նշեմ XL-ի քաղաքապետին, համայնքապետին Ռոման Դղոզմին, ում անմիջական օգնությամբ կազմակերպվել է միջոցառումը, ինչպես նաև XL-ի քաղաքապետանի ողջ աշխատակազմը ջերմ, արագ, սրտացավ կերպով արձագանքել են մեր բոլոր խնդրանքներին եւ պատրաստակամություն են հայտնել, որ հետագայում եւս
մեզ հետ շարունակեն իրենց աշխատանքը։ Ինչպես նաև չեմ կարող չնշել Բելգիահային եւ հայ-բելգիական առևտրային պալատին, ովքեր որ իրենց գործուն մասնակցությունն են ունեցել միջոցառման կազմակերպման աշխատանքներում եւ աջակցել են բոլոր հնարավոր իրավիճակներում։ Իհարկե շատ ոգևորիչ է, որ Հայաստանը կարողանում է միջազգային գործընկերներին ցույց տալ իր ամբողջ ուժը, ոգին, միասնականությունը եւ կարծում եմ, որ այս նախաձեռնությունը հենց այդպիսին էլ կլինի։ Իհարկե եւ վստահ եմ, որ այս հաղորդումից հետո եւս համայնքը ավելի շատ տեղեկացված կլինի, որտեղ մեր լսարանը բավականին մեծ է հայկական համայնքում եւ ոչ միայն։ Երևի թե ինձ մնում է միայն հարցնել Թագուհի ջան, թե ինչ առաջիկայում ինչ այլ ծրագրեր են պատրաստվում եւ եթե կարող եք որևիցե մի ծրագրի հակագծերը բացել, ասեք ինչ է մեզ սպասվում։ Երևի բոլորը տեղյակ են ու վստահ եմ, որ Բելգիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը շատ ակտիվ է եւ մենք ակտիվության ցուցանիշը բարձրացնելու ենք։ Իհարկե չեմ կարող հիմա նշել միջոցառումների հստակ անվանումները եւ թե ինչ մտքեր ունենք, բայց վստահեցնում եմ, որ առաջիկայում ունենալու ենք ավելի մեծ եւ ավելի ազդեցիկ միջոցառումներ։ Շատ շնորհակալություն Թագուհի այս հարցազրույցի համար։ Վստահաբար կարող եք նաև հույս դնել Բելգահայ ռադիոյի վրա, որը կարող է ձեր աջակիցը դառնալ բոլոր միջոցառումների համար։ Ես իմ կողմից մնում է շնորհակալություն հայտնեմ ձեզ եւ մեր ունկնդիրներին եւս մեկ անգամ հիշեցնեմ հունիսի 1-ին Պլաս Բրուգման տեղի կունենա հայկական տոնավաճառ, որը կսկսվի առավոտյան ժամը 10-ից։ Այո, 10-ից մինչև երեկոյան 8-ը։ Համեցեք բոլորդ, մասնակցեք տոնավաճառին, ուղղակի զբոսնեք հրապարակում եւ վայելեք հայկական երաժշտությունը, շունչն ու հոգին։ Շնորհակալ եմ բոլորիցդ, ես ձեզ այսօր ասում եմ հաջողություն, կհանդիպենք հաջորդ առաջնագծի հաղորդումներին եւ հիշեք, լավագույն պահերը մեզանից ընդամենը մեկ ռիթմ են հեռու։ Ցտեսություն։